Kunterilnetso. Ամտանգության խորհրդի նիստը, որտեղ Արադ Միրզյան ասում էր մի բան, Բայրամով իրեն հերքում էր Արադ Միրզյանի վարչապետի խոսքերով, ուրիշ բան չեմ ասում ես, դու մնաք դա իշեմ, այն մնացած զախողումների մասին չեմ ասում։ Եվ երկրորդ հարցը, դիվանագետը նորն է տարիների փորձառությունից, իրեն կարող են շատ հանգիստ պատասխանել, պարոն Ռուբիկ Կարապետյանն է այստեղ, դու մնացածն են, մի հատ դրվագ ասեց, Հայաստանի պատմության մեջ այդպիսի խայտառակ դրվագ երբեք տեղի չունեցել, ես ընդհանուր եմ մի դրվագ, այդպիսի կարևոր ամբիոնում այդպես մերժվել ու հերկվել սեփական երկրի ղեկավարի կողմից հղումներ կատարված լինելով, լուսանկարներով էլ, խոսքի ուղի հղումով էլ, հասկանում եք, ես չեմ զարմանում եմ, ոչ չեն համաչում ես մարդիկ, այսինք ամոթ ուր է կորել, ու անտեր, էլ են կրկնում, դիվանագետները խրամատեն գտել, եպիսկոպոսը կոռուպցիոները, բանը ինչ է անում, ագենտը, գործակալը, ես նրագրողները քարուք հանդեն այսակ, սահմաններ իրենք են ջնջխել, ամեն ինչ, ամեն մարդ ամեն մի բան ունի, դա բա դուք ով եք, ով եք, հապրկիշներն են, այո ես մի արդով ասեմ, թող գնան, մեզ պրկեն իրենցից, ասկանդան, զարմանում եմ, ամոտ չունեն, ոչ իրեն, ոչ էլ իրենցից սմբողները, ամոտ չունեն հատմիս, ամոտն է բերացեն եմ, դիվանագիտքոն մասում է ես, այդ մոնդուշի պահով է բիդոջան, շատ պատրատ մի անեք, այդ այտարություն տարացեք, գրեք ես մարդիկ մեր կյանք են ու կյանք են դրել, եթե ընտանիքը որևէ ձևով, որևէ մեկ էր կապված, հժգողություն ունի կամ ինչ ունի, այդ տերևություն է կրեցին, ոչ մի հանգիստ եք, չեք համաչում, ամուկ ձեզ, ամուկ ձեզ, այս հացում ենք ձեզ, այլ ինչ ձեզանից պատասխան, մենք դասադում էինք կազմանք, մենք ասեցին, որ ձեզ փոխանցին կրավելու իդիս ձեզ էի կատանան, Ու մի նոր կա, չեմ նախապետական բարձիկաների, ու դասադուլի գալով, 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 ու դասադուլի